Մոխրոտի երազները հեռուստասերիալում արվեստի դպրոցի տնորենը որոշում է վերջապես խոսել։ Ազատը կրկին գալիս է նրա մոտ, որպեսզի գոնե մի փոքր ինֆորմացիա ստանա։ Գուցե ժամանակին Ալան նրան ինչ-որ բան է պատմել իր որդու մասին։ Տնորենն էլ որոշում է անկեղծանալ և շատ կծկտուր ինֆորմացիա է տալիս Ազատին, ասելով, որ նա իր հարցերի պատասխանները կգտնի Ալայի որդու, Ռոբերտի մոտ։ Իսկ իրականում մեկը լինի Ռոբերտի հարցերին պատասխանի, թե այդ ինչ տեղի ունեցավ, ինչու իր մայրը ստեց, որ իբր Լևոնը Ադամյան է եւ այլն։ Ազատ պապիկը հույսով, որ գոնե մի նոր բան կիմանա, գալիս է Ռոբերտի տուն։ Ռոբերտը նրան շատ սիրալիր ընդունում է, իսկ երբ իմանում է նրա գալու պատճառը, մեղմ ասած անակնկալի է գալիս, չհասկանալով, թե այդ ինչ ինֆորմացիայի կարող է ինքը տիրապետել։ Ազատն էլ հերթական հուսահատությունն է ապրում։ Իսկ որոշ ժամանակ անց Անժելայի բողոքի հիման վրա ոստիկանները գալիս են Ռոբերտի տուն Նատայի հետևից։ Հետաքրքիր է, չէ՞ որ Նատան անչափահաս է, ինչու են ոստիկանները ցանկանում տանել նրան։ Բայց այստեղ այլ հանգամանք կա։ Անժելան այնպես ներկայացրեց, որ իբր Լևոնը բռնի ուժով է տարել Նատային, ու հիմա ինքը փնտրում է իր դստերը։ Լևոնը բնականաբար զայրանում է, բայց հենց այդտեղ էլ ոստիկանների համար պարզ է դառնում, որ Նատային ոչ թե ստիպողաբար են փախցրել, այլ ինքն է իր կամքով գնացել։ Ուստի Նատան մնում է Լևոնի հետ և ոչ մի տեղ էլ չի գնում։ Իսկ Վիվիենը ջանք ու եռանդ չի խնայում Էմիլին իրենով անելու և իր կողքին պահելու համար։ Չնայած Անժելան դստերը խորհուրդ տվեց, որ հանգիստ նստի ու համբերի, մինչև երեխան ծնվի, բայց Վիվիենը չի ցանկանում սպասել։ Էմիլը պատրաստվում է դուրս գալ սենյակից, իսկ Վիվիենը նրան հարցնում է, թե ուր է գնում։ Էմիլն էլ պատասխանում է, ուր որ ցանկանա։ Վիվիենը երեխայի միջոցով փորձում է Էմիլին չթողնել դուրս գալ սենյակից, ասելով, որ ինքը այսօր հերթական ստուգման է և ցանկանում է, որ միասին գնան։ Իսկ Էմիլը նույնիսկ դրան ուշադրություն չի դարձնում, քանի որ ի սկզբանե նա չէր էլ հավատում, որ այդ երեխան իրենն է։ Տեսնենք, թե Վիվիենին որքան ժամանակ կհաջողվի դիմանալ այս ամենին և չի պորտկա։ Ռոբերտն Էլային տեսնում է կենթանու հագուստով և իրեն բնորոշ ագրեսիվությամբ հարձակվում է նրա վրա, փորձելով հասկանալ, թե ինչ է կատարվում։ Էլան էլ ասում է, որ սա իր նոր աշխատանքն է։ Դա բնականաբար դուր չի գալիս Ռոբերտին, իսկ երեկոյան Էլան ու Էմիլը պատահաբար փողոցում հանդիպում են, և Էմիլը գրկում է Էլային ու նրա կամքին հակառակ փախցնում նրան։ Հարգելի հետևորդներ, ինչպես կվարվի Ռոբերտը, երբ իմանա, որ Էմիլը Էլային տարել է, արդյոք կհավատա, որ Էլան դեմ է եղել, գրեք ձեր կարծիքը։ Մենք հիմա նկարում ենք ավտովթար ու շատ ծանր հետևանքներով, ոչ արդեն ծանր հետևանքները կրում է։ Հրաշս նենցա քոր գալի մերնում եմ որը։ Մերվել ջոնի, դես ինչ սիրուն ես էսօր, մազերը ծենց կողքի շատ լավա, դու միշ սենց ար եմ, որ սուտ բերում լծում ես աչկին, ինչ սիրուն չի, կե սենց ար լավ, ճակատը դբա։ Ասեց գնեմ գործ ընկերուս տեսնեմ, իհարկե ես նրա խոսքին չհավատացի, բայց դե չուզեցի էլի հետ գլուխ դնեմ, ես ունենց լավ օր ա, չեմ ուզում էր տրամադրությունը չացի։ Ես գնամ շորելս փոխեմ դը։ Գնա, գնա մերնեմ ջան։ Շնորհակալ եմ։ Ես էսօր, ասեց ես փոքից նայում է, ու բան տանում է այդ տղա, ինչ լավ պահեցիր քեզ, ձիկ, սիրուն։ Դաստո։ Գնաց։ Սենց ավելի ճիշտ է։ Բարս դրան լավ։ Սենց է լավ, որ երեխին գնաց մենակ է։ Այդ դու հավի։ Օգնի, բա ինչ կանի, քեզնից որ հաստատ շատ կօգնի։ Չես ամա, չում ուրեմն քո ընկերոջս տեղն է։ Նուր։ Ատե խոսում են, խանգարում են։ Գոպ։
Բացի դա փոքր հանգարներ։ Հայ, փակեք այդ դուռը։ Ես հիմա գտնվում եմ TV-ում նկարահանման ենք եւ եկել եմ ձեզ հիշեցնելու, որ պես դեկտեմբերի 29-ին բաց չթողնեք այս տարվա Մոխրոտի երազների վերջին սերիան։ Շատ հետաքրքիր սերիա է սպասվում, շատ գեղեցիկ սերիա, վստահեցնում եմ, բաց չթողնեք։ Բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ լավ օր։ Կներեք, էլի ես մի երկու բան ասեմ։ Ուրեմն ես ուզում եմ ներողություն խնդրեմ իմ աղջկա սխալ պահվածքի համար։ Այո, ես խոստովանում եմ, նա այսօր ադամյանների հարսին ոչ վայել պահվածք ցուցաբերեց։ Մաման ջան, շփոթում ես։ Ադամյանների հարսը քո խոտաղջիկն է, այսինքն մեր տակ մոխրոտը։ Հայտարակ ես ինձ ազատում ամբողջ աշխարհը։ Ես ուզում եմ իմ ռեմոնտիս հետ հենց հիմա վեր կենանք, մենք գնանք տուն, մենք մեծ մարդ ենք, ինչ գործ ունենք այս ժամին, հոգնում ենք, չէ։ Այդ տղա ո՞ւմ է։ Այդ գնաց, ասեցի, չէ՞, նա հոգնում ադա, մենք դա։ Հաստորեն նոր տարին միասին եք նմավելու, հա՞։ Իմանանք էլի, մատ չի։ Պապաբալես, չնեղվես, դու չնեղվես։ Սինչ է թղթիկը տորա, միատ էլ քչուցով, չնեղվես, տրամադրությունը չգցես։ Եկել եմ մամայիս գեղեցկության սրահը, մամ։ Նորմալ բայ, այ աղջի, հարյուր անգամ ասել եմ, նորմալ բայ։ Պարսվեց մամաս մեծ արկածների մեջ, հա, տեղյակ չենք։ Ու քանի որ դուք էլ իմանաք ինչ արկածների մասին, ուշադիր կհետևեք մեր բոլոր սերիա։